Ադրբեջան գրագած է հայկական ճիշտ ուղղությամբ հայկական կողմը գորուսներ չունի։ Չրափեր քյուրի դարածքին մեջ ինքնաթիռը ինգած է, օտաչուները մահացած են։ Չտատրող սահմանային սադրանքները ադրբեջանի զինված ուժերու կողմեն նոր հարձակումներում մեծ վտանգ կբարունակեն Հայաստանի արտաքին գործոստ նախարար։ Պատրաստ է մաճակցելու Հայաստան կատարող շահավետ համագործակցության զարգացման Ալեն Սիմոնյան։ Անկարան և Բաքուն միշտ միասին են, Չավուշօղլու բայրամով հանդիպումը գայացավ։ Հայաստանի և Թուրքիո պայմանավորվածությունները ցանկի գոչելու քննարկումները շարունակվելու են արդաքին գործոստ նախարարություն։ Ես սերդորեն կորձակցեցա Թիֆլիսի հետ որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև գարկավորելու միջնորդ Տրիկեր։ Ֆրանսիայի ասկային ժողովը միացայն փանացեւ ընդունեց Հայաստանին աջակցող և Ադրբեջանի դեմբաց ժամջոցներ առաջարկող։ Քրիստինա Քվին խոստացավ Հայաստանի մեջ Ամերիկայի դեսպան նշանակվելու բարակային գարելի նել խաղաղը բակային աջակցելու ուղությամբ։ Ջո Բայդեն գրնա ռազմական լուծումի երտալ Իրանին թույլ չտալու միջուկային զենք ձեռք բերել Ռոբերտ Մալլին։